Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մի օր գիշերվա կեսին Այո, մի օր ասում է, Էրիկի հայրիկը Էդիկն էր պատմում։ Ասում է, գիշերվա կեսին դե կամերա են դրել տղայի շիրիմի վրա։ Գիշերվա կեսին մի օքի գալիս է, դեմը նստարանկա, նստումը նստարանին, խնկամանը անում է, ացուխը վարում է, խունկը դնում է ացուխի վրա, գրպանից միատ տոպրակը անում, մեջը խունկ, խունկը վերցնում, դնում է այդ ացուխի վրա նորից իր գրպանի, տոպրակը թողնում է խնկամանի մեջ և գնում է։ Առավոտյան 6-ին ուրիշ մեկն է գալիս, նստում է այդ նստարանին, խնկամանը բացում է, իբր թե խունկա դնում, տոպրակը վերցնում, դնում գրպանը գնում։ Եվ բռնում են այդ մարդուն, աշուր ձերպակալում են, ինչ է տոպրակը, միշտ թմրանում են։ Մարդն ասում է, այո, ես օգտագործում եմ, խնդիր չկա, բայց ես չգիտեմ ով է բերել դրել, ինձ ասել են, ես ինչ տեղ գնաս, որ հասկանում եք ուր է հասել, եռաբլուր, գերեզմաններ, ինչ միջոցներով են տարածում թմրանյութը, եվ դուք կարծում եք սրանք տեղյակ չեն իրենց վերահսկողությամբ, մեր ամեն շնչացից են տեղյակ, իմի որ աչքերս լայն բացեմ, սենց հեռուներով նայեմ, երևի էստեղ են կանգնած։